Բարև ձեզ, հարգելիներ, ողջունում եմ Cisco CCNA-ի նոր ուած արտական դասընթացին։ Այսօր կխոսենք basic connectivity troubleshooting-ի մասին, այսինքն՝ կապի հիմնական խնդիների վերացնող գործողությունների մասին։ Առաջինը դա ping-ն է։ Ping-ը օգտագործում է ICMP-ն։ Ping-ը մենք նախկինում արել ենք ICMP-ն, դա Internet Control Message Protocol-ն է։ Ինչ է անում ICMP-ն։ Օրինակ Երբ ուղարկում ենք ping, նա օրինակ այս նշում է ping-ը անում այս interface-ից եւ destination IP-ն նշում է 10.1.0.1։ Այսինքն նա ստուգում է 2-կետերի միջով, կա 2-կետերի միջով կապը։ Հա, ուրեմն echo request-ն է, ICMP echo request, այսինքն այս interface-ը այս IP-ից ուղարկում ենք այս IP-ին, եթե Echo request-ն անում, պետք է պատասխանը գա։ Սա այսինքն echo reply-ն է, հիմա source IP-ին, այս interface-ն է, destination IP-ին հակառակը, այսինքն տեղերով տեղերով փոխվում են։ Ահա destination-ը այստեղ 01-ն է, source-ը այսպես 01-ն է։ Սա ping-ի մասին։ Ping-ը մենք կասենք, ուրեմն ping-ը վերադարձնում է տարբեր պատասխաններ։ Օրինակ, եթե մենք ping-ենք անում որովը router-ից, որովը IP-ի վրա։ Ապա այստեղ տեսնում ենք ping success rate 80%, այսինքն 4 path-ը ուղարկել է, այսպես ասած, 5-ը ուղարկել է, 4-ը ստացել ուսում %-ով հաջող է։ Ու ըը ուղարկել է 5 100 բայթ ASCII-ը, հո այս IP address-ի timeout-ը 2-սն է ը պինգ օրինակไอսման տեսնում ենք success rate 0 ip address-ն այսինքն կապ չկա այս ip address-ի հետ ես հիշեցնեմ պինգը մեզ թույլ է տալիս կետ կետ կապը ստուգել այսինքն երկու կետերի միջև հնարավոր է որ այդ երկու կետերի միջև տարբեր ցանցային սարքեր լինեն router-ներ, switch-ներ եւ եւ այլն այս դեպքում եթե մենք տեսնում ենք Եթե մենք նախ վերադառնանք սրան, հնարավոր է այս խն, խնդիրը լինի ինչիս, ենթադրենք R2-ը ճունեն road R2 դեպի destination-ց, եւ խնդիրը դա, այսինքն մենք չիմանանք այս ցանցի մասին ուստի չկարողանանք ping ուղարկել նրա IP-ին։ Եթե ուղարկում ենք IP packet եւ նորից անհաջող է անցնում եւ You տառն է ծույստալի, այսինքն unreachable։ Այսինքն router-ը discard-ե անում փաթեթները։ Հնարավոր է, որ այստեղ քնtilde control list-երի, condor list-երի մեջ այսինքն կա control list եւ այն բլոկե անում մեր փաթեթները չի թողում հասնի։ Ենթադրենք ունենք այսպիսի ցանց, այս router-ի, այս համակարգչից չեն կարողանում ping ուղարկել այս համակարգիչ։ Խնդիրը նրանում է, որ router-ը 4-ը Օրինակ ճիգի դե ռոուտեր դեպի 1.1.1.0/24 սանցին ռոուտ ճունի այստեղ մեզ օկնության է գալին extended ping-ի խնդիրների լուծման համար միշտ հիշեք որ ռոուտերը ping-ի դեպքում օկտագորցում է իր այն ինտերֆեյսը փաթեթը ուղարկում է իր այն ինտերֆեյսից որը ավելի մոտիկ է տավյալ տավյալ սանցին այսինքն օրինակի համար եթե R1-ի ուղարկենք ping դեպի այստեղ նա նշելու է իր այս ինտերֆեյսը ոչ թե այս ինտերֆեյսը այսինքն router-ը հաշվում է թե որ իր ինտերֆեսն է ավելի այսպես ասած մոտիկ տվյալ տվյալ ցանցին մենք կարող ենք պինգի ուրեմն պինգը router-ի 1-ից դեպի այս ցանց այս interface-ից միշտ հասանելի, այսինքն 10.0.0.1-ից հասանելի, սակայն այս այսինքն պինգը եթե մենք ուղարկում ենք R4-նա հետ է գալի։ Սակայն այստեղից մենք պինգ ուղարկել ենք ցենց եւ հետ չի եկել։ Խնդիրը նրանում է, որ R4-ը չգիտի այս ցանցի մասին։ Մենք նաեւ Ահա PC 1-ից ուղարկում ենք ping 10.1.2.10-ին։ Այս համակարգից, այս համակարքից ուղարկում ենք այս համակարքիչ։ Տեսնում ենք, որ ping-ը ծույց են տալիս հավատ, ոնո հետո գալիս ենք router 1-ից ենք ուղարկում այստեղից, սակայն տեսնում ենք, որ ping-ը հաջող է։ Ինչու է ping-ը հաջող, որովհետև router-ը ոչ թե օգտագործում է այս interface-ը։ Այլ օկտագորզում եմ այս ինտերֆեյսը։ Այստեղ մենք կարող ենք extended ping անել, այսինքն ենք գնում ենք ping հրամանը։ Այնուհետև նամես հարցել եմ այլոք պրոտոկոլ IP։ Սեղմում ենք enter, քանի որ պետք չէ փոխել կ IPv6-ը եւ IPv4, մենք օկտագորզում ենք IPv4-ը։ Ասում եք target IP, այսինքն destination IP-ն ենք նշում։ Այնուհետև հարցը դարը repeat count 5-ի անգամ կրկնենք թվալը 0.5-ը, սեղմում ենք enter, 5 packet ուղարկել։ Եթե մեզ պետք է օրինակ տանալ 1000 packet-ից քանիսն է կորում, ապա այստեղ գրում ենք 1000 data gram size-ը, լի 100-ը, 100 byte-ը, սեղմում ենք enter։ Համենց պետք է գալի MTU-ի հետ կապված խնդիրների վերացման համար։ Timeout in seconds-ը 2, սեղմում ենք enter, extended command yes, նշում ենք source interface-ը Ահա եթե չնշենք գանկ նորից սխեման, եթե հրամանները կատարում ենք այս router-ի վրա, եթե չնսենք source interface-ը, նապինգը կուղարկի այս interface-ի սակայն մեզ նշում ենք yes, այնուհետև source interface-ը նշելու ենք այս IP-ը հասցեն։ Ահա նշում ենք այս IP-ը հասցեն եւ մնացած սեղմում ենք enter։ Տեսնում ենք, որ ի՞նչ որ խնդիր կա, այսինքն ping-ը չգնաց։ Ping-ը չգնացա դեպի այս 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 ինտերֆեյսից դեպի այստեղ սակայն այս router-ին ինչպես հասնել այստեղ ուրեմն խնդիրը ամենայն հավանականությամբ այստեղ է R4-ը ունի ինֆորմացիա այս սանտի մասին պետք է այստեղ router-ը կարգավորել կամ միջանկյալ սարքերի վրա ուրեմն հաջորդ ո՞ր գործիկը trace route-ն է իհսեսնեմ որ այս pinը ICMP echo request-ը եւ ping-ը կար կոմունիտե է TTL-ը data time to live-ն է։ Դամես ցույց է տալն փո նա մեզ օգնում է հաշվել rotating loop-երի մասին։ Եթե TTL-ը չլներ ինչ կլիներ։ Ուրեմն ենթադրենք այս interface-ի ping-ը անում է այս interface-ի path-ը։ Ուրեմն 10.0.0.1-ից կգար 10.1.0.1։ Անուհետև TTL-ը Դի թե ինչ լիներ այս ինտերֆեյսը կպատասխաները, այս ինտերֆեյսին ունի թե բայց ինտերֆեյսը նորից կկուղարկեր այն ուտը բայց ինտերֆեյսը նորից կուղարկեր եւ փաթեթը այսպես լուպ կլիներ, հա, կետար կգան։ TTL-ը Դի դա ուրեմն մի թիվ է, այսինքն նրա կյանքի տևողությունն է, օրինակ եթե ping-են կուղարկում այստեղ, ապա TTL-ը ամեն մի hop անցնելով, այսինքն TTL-ը փոքրանում է Երբ TTL-ը դառնում է 0, փաթեթը discard-ը լինում։ Traceroute-ի դեպքում ոնց է traceroute-ը աշխատում նույն ping-ի ձևով։ Օրինակ, trace-ենք անում այս interface-ի ստեպի այստեղ, example echo request source IP-ին սա, destination-ը 1։ Այդ փաթեթը գալիս է տե, այս router-ը TTL-ը դարձնում է 0 և discard-ն է անում մեզ հետ է ուղարկում time xid, այսինքն TTL-ը, այսպես հասա այս վերջացա։ Ուղարկում է իր IP-ը հասցեն այս ինտերֆեյսի IP-ը հասցեն source-ը նշելով այս IP-ը հասցեն, այնուհետև trace route-ը ինչ անում։ TTL-ը դարձնում է 0, eli source-ըս է, destination-ըս է։ Path-ը տ գալիս է այստեղ TTL-ը դառնում է 1, գալիս է այստեղ TTL-ը դառնում է 0 this interface-ը հետ է ողարկում echo reply-ը եւ այն գալիս է ստեճան նշելով արդեն այս ինտերֆեյսի IP-ը ցան։ Այսինքն trace route-ը մեր ցույց է տալի ճանապարհին հանդիպող սարքերը առանցքուն կանիած սարք կա։ Ահա, տեսնում ենք trace route-ը դեպի այս IP-ին։ Կա, ուրեմն, մի հատ սկզբից այս IMP-ը ողարկում այստեղ TTL-ը 1 այս ինտերֆեյսը հետը պատասխանում դիտիլը դարձում է 0 այնուհետև traceroute-ը մեծացնում է TTL-ը գալիս է 2 TTL-ը գալիս է այստեղ 1 գալիս է այստեղ 0 հետեուղարկում պատասխանը եւ այս IP-ին նշանակում ենք այնուհետև traceroute-ը մեծացնում է TTL-ը դարձում է 3 գալիս է այստեղ 2 գալիս է այստեղ 1 գալիս է այստեղ 0 այս ինտերֆեյսը հետը պատասխանում ուղարկում է հետ trace route-ը մենք সুইցե տալի արանքում անցած ակտիվ սարքերը, ինտերֆեյսները, IP-ները, թե տվյալ path-ը, երբ ուղարկում ենք տվյալ IP-ով քանի որ սարքերի միջոցով է հասնում նշանակման destination-ը այստայն։ Օրինակ, եթե trace trace-ը ենք ուղարկել կներեք, trace-ը ենք ուղարկել այստեղ, path-ը TTL-ը մեկը գալիս գալի է այստեղ, TTL-ը երկուսը գալիս է այստեղ, տեսնում ենք առանցքում երկու այդան ու հետո աստղանիշեր։ Նշանակում է, որ փաթեթը այս կետերից հետո չի ệթում, եւ մենք կարող ենք TTL-ը trace route-ը կանգնեցնել Control C Control C կամ Control Shift 6 սեղմելով, այսինքն կանգնեցնել trace route process-ը, քանի որ մենք տեսնում ենք, որ աստղանիշներն են պատճի TTL-ը trace route-ը շարունակել եւ ամեն անգամ TTL-ը մեծացնել։ Խնդիրը գտնելու համար այս, այսինքն մե փաթետը հասնում է այս ցարք, այս ցարքից հետո չի հասնում ամենայն ավանականությամբ խնդիրը կամ այս ցարքի վրա է կամ դրանից հաջորդ ցարքերի վրա այստեղ ամեն ինչ նորմալ է Ուրեմն այլ գործիքներ, layer 1-ի խնդիրների վերացման համար հիշում ենք, որ օգտվում են Show IP interface brief-ի, if show interface RAM-ներից։ Նախ կնում ենք անցանենք դրանք կատարեք սարկերի վրա կտեսնեք դե նրանք ինչ են մեզ տալիս երկրորդ մակարդակի խնդիրների համար գործիքներ show arp arp table-ն է ցույց տալի show mac address table mac table-ն է ցույց տալի ցելնետը մեզ ցույց է չորրորդ լեյերի գործիքը Թուիլը տալիս stuigel porter-ը ցած են թե՞ չէ և dns tool-ը դա ns lookup-ն է եւ ping-ն։ Ping-ը օրինակ ping facebook-ը թույլ է տալիս տենալ facebook-ի սերվերը լոծումը, այսինքն facebook DNS-ը աշխատում է թե չէ, այսինքն DNS-ը facebook-ի անունը փոխակերպում է։ Այսպես ասած, IP-ը է թե ոչ։ Բերեք հիմա։ Ձեզ ծույցնանք, օրինակ կատարենք ping facebook-ը facebook.com Տեսնում ենք, որ ping-ը ping-ը գնաց։ Սա նշանակում է, որ նայev աշխատեց մեր DNS-ը domain name server-ը։ Ping-ը կատարենք IP-ի հասցեով, ահա 150։ և, Ահա այս IP-ը հասեն 100.57.240 get 201.35 Տեսնում ենք որ ping-ը նույնպես գնաց։ Կա trace route-անենք։ կա Կարող ենք անունով նույնպես անել Facebook.com Ահա մեր trace route-ն է անում, տեսնում ենք որ նայev այսպես DNS-ն է աշխատում։ Հիմա մենք տեսնում ենք թե երբ path-ը տենք ուղարկում Facebook-ը, որ ուրեմն ինչերին ինչ, ինչ սարկերի միջոցով է անցնում այնտեղ սա միջանկյալ սարկերն է ահա տեսնում ենք որ պիսի մեր տվյալները հասնեն Facebook-ը անցնում են 11-ած սարկերի միջոցով եւ գալիս են հասնում են այս սարկին օրինակ nslookup եւ գրում ենք facebook.com տեսնում ենք այն ցույց է տալի մեր facebook-ի ip-ին։ Սա windows-ի վրա, կանունը linux-ի վրա, կանունը, նաեւ cisco-ի սարքերի վրա։ Հուսով եմ ամեն ինչ հասկանալի էր եւ Ա, բարս եզձ զբացատրեց եթե հարցեր կան անպայման կապնվեք ինձ հետ գրեք կննարկենք շնորհակալություն հաջողություն